Բարի կեսօր մեզ նոր միացած հեռուստադիտողներին, բարի առավոտը շարունակում է իր ընթացքը։ Հունիսի 25-ին ժամը 19:00-ին ժողովրդական երաժշտության և բարի ազգային կենտրոնի Հայաստանի բարեկամություն պետական անսամբլը հանրությանը կներկայացնի թումանյանական Լորեցի Սաքոն մեկ գործողությամբ խորեոգրաֆիկ ներկայացումը, որը տեղի կունենա օպերայի և բալետի ազգային թատրոնում։ Այս պահին մեր տաղավարում են ներկայացման դերակատարներ Էդգար Կարապետյանը և Աթեն Ղազարյանը։ Բարի կեսօր, ինչպես եք սկսել ձեր առավոտը։ Շնորհակալ ենք հրավերի համար։ Հաճելի տրամադրությամբ կարծում եմ, որ այստեղ ենք ու սիրով սպասում ենք մեր ներկայացման ընթացքին։ Եվ առաջնախաղին։ Ես եմ շնորհակալ, որ մեր տաղավարում եք, ուրախ եմ, որ կարողացել ենք այդ դրական տրամադրությունը ձեզ մոտ ապահովել։ Մինչ կանդրադառնանք ներկայացման առաջնախաղին և այլ մանրամասնություններին, կուզեմ, որ որպես դերակատարներ խոսենք ձեր անցած ուղուց մասնագիտական, որ պահից եք սկսել զբաղվել պարով և որ պահից հանդես գալ ներկայացումներում։ Էդգար, մենք երկուսս էլ ավարտել ենք Երևանի Պարարվեստի Պետական Քոլեջը։ Ուղղակի ես ավարտել եմ Հայկական ժողովրդական պարի բաժինը, Սաթենը բալետային բաժինը, և երկուսս հանդես են գալիս Բարեկամություն պետական անսամբլում, երկար տարիներ պարում ենք, և այս ներկայացումը մի նոր առիթ է, որպեսզի հայտնվենք բեմում և կարողանանք ավելի խորը զգացմունքներ փոխանցել մեր հանդիսատեսին, քանի որ թումանյանական է, գիտեք, 155-ամյակի, թումանյանի 155-ամյակին է նվիրված, և փորձելու ենք ամեն ինչ անել, որպեսզի Լորեցի Սաքո ստեղծագործությունը կարողանանք ավելի պատշաճ մակարդակով ներկայացնել հանդիսատեսին։ Շատ լավ, նշեցիք, որ Բարեկամություն անսամբլից եք, առասարակ անսամբլի գործունեությունը ինչով է տարբերվում նմանատիպ այլ անսամբլերի գործունեությունից, և դուք ասացիք Բարի պետականից եք այնտեղ գնացել Պարարվեստի ուսումնարանից, ներություն եմ խնդրում, առասարակ Բարեկամություն անսամբլի մարդիկ, այսպես ասած կազմը, որտեղից են, որտեղից է գալիս, որտեղից են հիմնական մասը ավարտում են Պարարվեստի ուսումնարանը, հետո շարունակում են արդեն աշխատանքը անսամբլում, բացի այդ անսամբլինքից գործում է ստուդիա, որտեղ սովորելուց հետո երեխաները նույնպես տեղափոխվում են արդեն անսամբլ։ Պիտի նշեմ, որ մյուս պետական կոլեկտիվներից տարբերվում ենք նրանով, որ հիմքը անսամբլի դասականն է, այսպես ասած բոլոր բեմադրությունների մեջ գերակշռող մաս է կազմում, համեմատ մյուս մեր անսամբլների, որոնց հիմքը ավելի հայկական պարերն են։ Ահա, շատ լավ։ Եվ արդեն անդրադառնալով ներկայացմանը, խոսենք նրանից, թե ինչպես որոշվեց, որ պետք է այս ստեղծագործությունը անդրադարձ կատարվի, հաշվի չառնելով, որ Թումանյանի 155-ամյակին է նվիրված, մի կողմ թողնելով այդ փաստը նկատի ունեմ, ինչու հենց Լորեցի Սաքոն։ Տեսեք, Լորեցի Սաքոն բեմադրվել է 1997 թվականին մեր շատ սիրելի Նորայր Մերաբյանի գլխավորությամբ, նա է բեմադրել, և այս տարի, քանի որ 155-ամյակն է Թումանյանի, Նորայր Մերաբյանը որոշել է, որ պետք է վերականգնվի և այս ներկայացումը պետք է իրականանա։ Ուզում ասել, որ տարիների ընթացքում եղել է այս ներկայացումը, և քանի որ այս անգամ 155-ամյակն է, փորձել ենք նորից վերականգնել և ներկայացնել հանդիսատեսին։ Ուզում այստեղ կարևոր մի բան ասել, որ Նորայր Մերաբյանը մեզ հետ է, և նա իր խորհուրդներով, ոնց որ այն ժամանակ ինքը բեմադրել է, հիմա այդ նույն խորհուրդները փորձում են մեզ տալ, և մենք փորձում ենք իրականացնել նրա բոլոր ասելիքները, խնդիրները, և փորձում ենք լավ ներկայացում ստանալ։ Իսկ ինչ եք կարծում, բեմին արդարացրել եք բեմադրող ռեժիսորի սպասելիքները։ Հուսանք մեր, այսպես ասած, առաջնախաղից հետո հանդիսատեսը կհավանի մեր ելույթները ու մեր փորձավարները կգնահատեն են աշխատանքը, որ արվել է այս ամիսների ընթացքում, մոտ 2.5-3 ամիս անսամբլը արդեն պատրաստվում է ներկայացմանը, չնայած նրան, որ 5 տարի առաջ Թումանյանի 150-ամյակին նվիրված կրկին անսամբլը երեկո է կազմակերպել թումանյանական, որտեղ նաև մարո ներկայացումն է գնացել, և Լորեցի Սաքոն նույնպես, բայց անձնակազմը հիմնականում հիմա փոփոխված է, և դերակատարներից շատերը նոր են, և Էդգարի համար է դերը նոր, և ինձ համար, բայց մյուս դերակատարները արդեն մեկ անգամ կատարել են իրենց դերերը, հուսանք կարդարացվել սպասումները։ Ձեզ համար իրոք որ առաջնախաղ է, ուրեմն։ Այո, մեզ համար, այո։ Այո, իսկ կերպարային մասով ասեմ, որ շատ բարդ կերպար է, նաև իմ կերպարը, քանի որ Սաքոն ավելի շատ
իր կերպարը դրամատիկ է եւ շատ բարդություններ կային։ Իսկ զբանը կարծում եմ դժվար կլինի ինձ համար այս կերպարը կերտելը, սակայն Նորայր Մելաբյանի խորհրդով եւ նա քանի որ վստահ էր որ լինելու է, ստացվելու է, մենք փորձեցինք հավատալ եւ նա էր մեզ հավատում, միասին աշխատեցինք եւ կարծում եմ որ ամսի 25-ին մենք կունենանք հրաշալի ներկայացում։ Ես էլ մեծ հույս ունեմ, անդրադառնալով էլի այդ բարդություններին, բացի անհատի մակարդակով, օրինակ դուք նշում եք ձեզ համար բարդեր կերպարը կերտելը, միմյանց հետ աշխատանքը հեշտ տրվեց, թե էլի բարդություններ կային։ Կարծում եմ հեշտ էր։ Հա, շատ հեշտ է եղել։ Չնայած նրան, որ մինչ այդ որպես զույգ հանդես չենք եկել, ամեն պարագայում խնդիրների չենք առնչվել։ Եկամ դժվարեր այն մասով, քանի որ ես ավարտել եմ ժողովրդական պարի բաժինը եւ հիմնականում ապրել եմ ժողովրդական պարեր, իսկ սա թե բալետի մեջ է եղել։ Արդեն քանի տարի է, որ պարում եք, ի դեպ։ Անսամբլում ես պարում եմ 4 տարի։ Ես անսամբլում մոտապես 10 տարի։ Բավական երկար։ Միջումներով, հա։ Տարիների փորձունեք։ Ներկայացումը ինչ է կարծում հյուրախաղերով այլ երկրներում, ինչու՞ չէ նաև Հայաստանի մարզերում, մասնավորապես Լոռու մարզում կցուցադրվի, բեմ կբարձրանա թե ոչ։ Տեսեք, ընդհանրապես հյուրախաղերով մենք հանդես ենք գալիս շատ երկրներում, այս վերջինը բարեկամության ասամբլեա եղել է Հունաստանում, այնտեղ Ագրինո քաղաքում ունեցանք միջազգային փառատոնի մասնակցություն։ Եվ պատով ներկայացրեցինք Հայաստանը, որտեղ շուրջ 12 երկիր կար ներգրաված էր այդ փառատոնին։ Մեր ծրագրերում կան տարբեր երկրներում հյուրախաղեր, իսկ կոնկրետ այս ներկայացման մասով ծրագրեր կան, որ սպասվում է, ուղղակի չեմ կարող նշել, թե որ ամսին երբ կլինի, ծրագրեր կան, որ հնարավոր է այս ներկայացումը գնա արդ երկիր, եւ իսկ մարզերի մասով էլ նորից կան ծրագրեր, որ պետք է լինի բացօթյա ինչ-որ այդ Լոռու մարզում, ինչ-որ մի տեղ, բայց դրանք բոլոր ծրագրեր են եւ հուսով եմ, որ կկատարվեն այդ բոլոր ծրագրերը։ Դե մեծ հույս ունենանք, որ թե մարզային հանդիսատեսը եւ թե արտասահմանցիները, այսինքն թե օտարերկրյա հետաքրքրվողները, ինչու՞ չէ նաեւ մեր ընտեղի սփյուռքահայերը, կարողանան ուն կընտրել տեսնել ներկայացումը։ Կուզեի խոսենք նաեւ երաժշտական ձևավորումից, արդեն մեմադրության հեղինակին անդրադարձ եղավ։ Երաժշտությունը Գրիգոր Հախինյանին է։ Մեմադրությունը արդեն արվել է, նրա գրել է 3 ստեղծագործություն, 3 բալետներ, որոնցից մեկը եղել է սա, եւ մեմադրությունը արվել է հենց իր երաժշտության ներքո, շատ գեղեցիկ երաժշտություն է իրականում ու շատ թեմատիկ համընկնում են ամեն սյուժեի դրվագների հետ, որոնք բեմում լինելու են։ Երաժշտական մասով կարծում եմ չարքերի տեսարանները, հրեշտակների տեսարանները, ամեն ինչը շատ համահունչ բեմադրության հետ ստացվել է։ Իսկ բեմադրության մասով էլ ասեմ, որ Լորուցի Սակո շատ բեմադրություններ կա պարային, բայց մերաբանական ոճով բեմադրված այս ներկայացումը շատ է տարբերվում եւ կարելի ասել գագաթնակետն է այս ստեղծագործության մեջ, Նորայր Մելաբյանի բեմադրությունը։ Ինքը շատ հետաքրքիր բեմադրություն է։ Զգեստների մասով աշխատել է Ռուբինա Հովանիսյանը եւ փորձել են շատ հրաշալի ներկայացում ստանալ, որը որ հանդիսատեսը կտեսնի եւ կապացուցվի, որ շատ հրաշալի գործ է արված։ Եգիտեմ նաև, որ ներկայացումը երկու տարբեր մասերից է, չէ՞, բաղկացած, նաև դրան անդրադառնալ։ Ներկայացումը Համերգային ծրագիրը ունի երկու մաս։ Առաջին հատվածը կմեկնարկի Արնո Պապաճանյանի հերոսական բալադով, ընթացքում կլինեն նաև բեմադրություններ Կոմիտասյան երաժշտությունների ներքո, եւ երկրորդ մասը արդեն կլինի ներկայացումը։ Շատ լավ, տեխնիկական մասով էլ մի փոքր անդրադարձ կատարենք, էլի թե տոմսերը որտեղից կարող են մեր հեռուստադիտողները հետաքրքրվածները ձեռք բերել։ Տոմսերը կարող են ձեռք բերել tomsark.am կայքից, ինչպես նաև օպերային կից գործող tomsark.am-ից։ Ի դեպ, սիրով ուզում ենք ձեզ հրավիրել երեկոյին։ Օ, անչափ շնորհակալ եմ։ Սիրով կհավանեք։ Ես եմ կարծում, առասարակ սիրահար եմ ներկայացումների ու ձեր այս ներկայացնելուց հետո թե ինչպեսին է լինելու ներկայացումը, արդեն իսկ իմ մեջ էլ ոգևորությունը չի ունեցել։ Առաջի բաժնում լինելու համերգային ծրագիր, բայց կտավները կոնկրետ դրված եւ այդ պարային համարները լավագույն համարներից է վերցված, որ լինելու է առաջի բաժնում, այնտեղ լինելու է, ինչպես արդեն նշեց, եւ կոմիտասի իրավությունների ներքո բեմադրություններ, լինելու է նաեւ ազգային պարեր, լինելու է Խաչատուր Ավետիսյան, Խաչատուր Ներսիսյան,
հետաքրքիր ծրագիր է սպասվում, որից հետո ընդմիջում կլինի եւ կլինի արդեն Լորեցի Սաքո քորեոգրաֆիկ ներկայացումը։ Բավականին հագեցած է ծրագիրը եւ կարծում եմ հանդիսատեսը, մասնակիցը, ով կորոշի գալ երեկոյին, ներկայացման մեծ բավականություն կստանա։ Խնդրեմ։ Եվ կուզեմ առիթից օգտվելով շնորհակալություն հայտնել մեր գեղարվեստական ղեկավարին, մեր փորձավարական կազմին, մեր անսամբլի հիմնադրին Նորայր Մերաբյանին, որպեսզի նա մեզ վստահեց այս ներկայացումը, եւ մենք պետք է ամեն ինչ անենք, որ իրենց բոլորի սպասումները արդարացնենք, քանի որ նրանք մեզ են վստահել, մենք պետք է ամեն ինչ անենք, որ շատ լավ լինի, լավ ստացվի եւ բոլոր խնդիրները ճիշտ կերպով կատարենք։ Շատ լավ, ձեզ հաջող առաջնախաղ եմ մաղթում եւ վստահ եմ, որ ներկայացման հաջողությունն այնպեսին կլինի, որ կլինեն ներկայացումները կրկնվող, ու ինչպես արդեն զրուցեցինք, թե մարզերում եւ թե արտերկրում եւս մյուսները հնարավորություն կունենան ներկայացումը դիտելու։ Ուրախ եի, որ մեր տաղավարում եք, շնորհակալ եմ բովանդակալի ծրույցի համար։ Իսկ ես սիրելի հեռուստադիտող, հիշեցնեմ, որ մեր տաղավարում զրուցում էինք Էդգար Կարապետյանի եւ Սաթեն Ղազարյանի հետ, որոնք դերակատար ներնային Լորեցի Սաքո ներկայացման, որը տեղի է ունենալու հունիսի 25-ին ժամը 19:00-ին օպերայի եւ բալետի ազգային թատրոնում։ Տոմսերը կարող եք ձեր բերել tomsark.am կայքից, իսկ այժմ ձեզ կմիանեմ գործընկեր Անահիտ Ղազարյանը իր պատմական դաթարով, որից հետո կվերադառնանք տաղավար եւ կշարունակենք մեր եթերը։